Ողջույն հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք քարոզարշավը, այս պահին գտնվում ենք Զվարթնոց թաղամասում եւ շփվելու ենք բնակիչների հետ, ներկայացնելու ենք մեր ծրագրերը եւ կուզենայինք, որ մարդիկ ակտիվ ներգրավեն ընտրական գործընթացների մեջ։ Զվարթնոցի սիրելի բնակիչներ, մենք հիմա բակ առ բակ այցելելու ենք ձեզ, այնպես որ հետևեք ուղիղ եթերին եւ ձեր բակում կարող եք մոտենալ մեզ։ Զվարթնոց թաղամասի հարգելի բնակիչներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստան կուսակցությունը։ Մեր ամբողջ թիմով մի հատ ողջունենք մեր Զվարթնոցի բնակիչներին։ Սիրելի բնակիչներ, մեր քվեաթերթիկը համար 4-ն է եւ օգտվելով առիթից, քանի որ մենք գտնվում ենք Զվարթնոց թաղամասում, մի այսպիսի հայտարարություն եմ ուզում անել։ Մենք ձեզ խոսք ենք տալիս, որ այսպես ասած սատանի անիվ կարուսելը, որ ունենք այդ այգին, որը որ շատ անմխիթար վիճակում է, խոսք ենք տալի, որ մեր ընտրվելու դեպքում, ձեր քվեն մեզ վստահելու դեպքում խաղահրապարակը կառուցելու ենք, դառնալու է շատ հետաքրքիր ժամանցի վայր։ Մեր քվեաթերթիկը համար 4-ն է, անպայման մասնակցենք ընտրություններին, միասին որպեսզի ստեղծենք, սարքենք, ունենանք շատ հետաքրքիր խաղահրապարակ։ Մեր նշանաբանն է՝ միացիր, որ փոխենք։ Միացիր, որ փոխենք։ Միացիր, որ փոխենք։ Մայր Հայաստան, համար 4, համար 4, Մայր Հայաստան։ Հարգելի էշմիածինցիներ, Մայր Հայաստան կուսակցությունը մասնակցելով ընտրություններին ձեզ է ներկայացրել իր ծրագիրը։ Ծրագրի կարևոր կետերից մեկը այն է, որ Էջմիածինը պետք է դառնա զբոսաշրջության կենտրոն, երբ որ Երևանից գալիս են զբոսաշրջիկները Էջմիածին, ապա պետք է լինեն զվարճանքի վայրեր, որակյալ հյուրանոցներ, որպեսզի Երևանից ոչ թե մտնեն Էջմիածին և վերադառնան, այլ մեկ-երկու օր մնան այստեղ։ Իսկ ինչի համար են մարդիկ գալիս Էջմիածին, ինչով է Էջմիածինը տարբերվում մյուս քաղաքներից։ Էջմիածինը մյուս քաղաքներից տարբերվում է նրանով, որ այստեղ է գտնվում Մայր Աթոռը, համար հայության սրբության կենտրոնը, և բոլոր սփյուռքահայերը կամ արտասահմանցիները գալով Հայաստան ուզում են տեսնել այդ հոգևոր կենտրոնը։ Իսկ այսօր ինչի է վերածվել այդ հոգևոր կենտրոնը։ Սա արդեն այս իշխանությունները այնպիսի քաղաքականություն են վարում, որ արդեն ոչ թե հոգևոր կենտրոն է, այլ խայտառակությունների կենտրոն է, և դա անում են միտումնավոր եղանակով։ Էջմիածինը չի կարող թույլ տալ, որպեսզի այս սրբավայրը պղծվի այս իշխանությունների կողմից։ Սա պետք է կանգնեցնել, և էջմիածինցիները ունեն առաքելություն, և այս ընտրություններով պետք է վերջ դրվի այդ խայտառակությանը։ Էջմիածինցիները ձայնը տալով ընդդիմադիրներին, նաև համար 4-ին Մայր Հայաստանին, իրենք ոչ են ասելու այդ սրբապղծությանը, այդ անօրինականությանը։ Բոլորիդ կոչ եմ անում ակտիվ մասնակցել ընտրություններին և ձեր բողոքի ձայնը դրանով բարձրացնել այս համազգային խայտառակության դեմ։ Մայր Հայաստան! Համար 4! Մայր Հայաստան! Ողջույն, սիրելի հայրենակիցներ։ Ձեզ ենք ներկայացնում Մայր Հայաստան կուսակցությունը, որը ներկայանում է բանիմաց, աշխատանքային փորձ ունեցող կազմով, որոնք որ անցել են տարիների համայնքային փորձով, գիտեն խնդիրները թե գյուղացու, թե քաղաքացու, թե հայրենակցի։ Սիրելի հայրենակիցներ, Մայր Հայաստան կուսակցությունը ներկայացել է ծրագրով, որը որ կներկայացնենք, կծանոթանաք։ Ունենք մեր ծրագրի մեջ ներառված է մանկապարտեզները դարձնել անվճար, տրանսպորտի խնդրի լուծում տալ, թափառող շների հարցը, որը որ շատ ակտուալ է այս պահին, Ունենք բազմաթիվ ծրագրեր, սակայն այդ ծրագրերը կյանքի կոչելու համար մեր ձեզ աջակցությունն է պետք, որպեսզի աջակցեք մեզ, միասին, միասնական կատարենք մեր ծրագրերը, կյանքի կոչենք, գործով ապացուցենք, որ մենք, այո, եկել ենք այստեղ օգնելու հայ քրիստոնյային, Էջմիածնեցուն, Զվարթնոցին, բոլորս միասին, միահամուռ կերպով, նոյեմբերի 16-ին գնում ենք ընտրատեղամաս և կատարում մեր ընտրությունները։ Սիրելի կանայք, սիրելի հայուհիներ, ձեզանից է կախված մեր վաղվա սերունդը։ Դուք եք մեր հայ ծնողը, դուք եք հայ զինվորի ծնողը։ Հարգելի կանայք, ձեր ձայնը շատ մեծ նշանակություն ունի մեր համայնքի ընտրությունների և մեր հայրենիքի կայացմանը։ Այցելեք տեղամասեր, կատարեք ձեր ընտրությունը, որպեսզի չգողանան ձեր քվեն, որպեսզի ձեր ձայնը բարձրացվի։ Սիրելի հայրենակիցներ, եթե ուզում եք թուրքին վերացնել, որպեսզի Էջմիածին ոտք չդնի, չպղծի Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը և մեր կրոնը, հարգելիներս, մենք այս պահին ունենք խնդիր կայացման լինել չլինելու, մեր կրոնի, մեր դարավոր պատմության, մեր թուրքը ուզում է վերջ տալ, վերացնել հային, մենք այդ ամենը թույլ չենք տալու, դրա համար պիտի դառնանք մի բուռ, մի բռունցք, նոյեմբերի 16-ին այցելեք տեղամասեր, կատարեք ձեր ճիշտ ընտրությունը, իսկ ընտրելով մեզ, մենք կապացուցենք ձեզ գործով, այլ ոչ թե խոսքով։ Մայր Հայաստան! Համար 4! Համար 4! Մայր Հայաստան! Շնորհակալություն։ Ողջույններ Գյումրիից, հարգելի վաղաշապատցիներ, հարգելի Զվարթնոցի բնակիչներ, ես ներկայացնում եմ Գյումրու Մայր Հայաստանի թիմը։ Ի դեպ, մի բան նշեմ, որ Գյումրիում էլ Մայր Հայաստանը հանդես էր գալիս 4-րդ համարով, տեսաք ինչ արեցինք այնտեղ, ՔՊ-ին իշխանազրկեցինք, հիմա Վաղաշապատից մենք ավելին ենք ակնկալում, Վաղաշապատցին քաղաքական այնպիսի հարված պետք է հասցնի նիկոլական խունտային, ՔՊ-ին, իր դրածոներին, որ դրանք ուշքի չգան։ Այստեղ լինելու է, որ ասում են Գյումրի 2 է լինելու, այստեղ լինելու է Վաղաշապատ 1, դուք ավելին եք անելու, քան գյումրեցիները, հարգելի վաղաշապատցիներ, ձեզանից շատ մեծ բան է կախված, և մենք ակնկալում ենք, որ դուք կգնաք ընտրատեղամասեր, մեծ ակտիվություն կցուցաբերեք և քվեների հեղափոխություն կանեք, և Նիկոլ Փաշինյանին ու իր դրածոներին իրենց տեղը ցույց կտաք Վաղաշապատում, հետո արդեն համապետական ընտրություններում։ Գյումրիի Մայր Հայաստանի թիմը կանգնած է ձեր կողքին, իր աջակցությունն է հայտնում, և ինչու են Գյումրիից եկել է հասել այստեղ, որովհետև մենք հասկանում ենք, որ սա Վաղաշապատի ընտրությունները համապետական նշանակության ընտրություններ են։ Ձեզանից շատ բան է կախված։ Դուք կանգնեցնելու եք նիկոլական խունտային հենց Վաղաշապատում, Հայաստանի հոգևոր մայրաքաղաքում։ Այլ ընտրանք չկա։ Նոյեմբերի 16-ից հետո Վաղաշապատը նոր արշալույս է բերելու Հայաստանի Հանրապետությանը։ Մայր Հայաստան, համար 4, Զվարթնոցի հարգելի բնակիչներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստանը, մեր քվեաթերթիկը համար 4-ն է։ Մեր կարգախոսն է «Միացիր, որ փոխենքը»։ Միացիր, որ փոխենք։ Միացիր, որ փոխենք։ Զվարթնոցի հարգելի ընտրողներ, մենք բազմաթիվ ծրագրեր ենք ներկայացրել Վաղարշապատ համայնքի հետ կապված։ Քիչ առաջ մեր ցուցակը գլխավորող Գրիշա Հարությունյանը արդեն ասաց, որ մենք կոնկրետ Զվարթնոցի խաղահրապարակի կարուսելների հատվածի հետ կապված շատ մեծ ներդրումային ծրագիր ունենք։ Մենք անճանաչելիորեն վերականգնելու ենք Սատանի անիվ կոչված այդ հատվածը։ Ունենալու ենք շատ շքեղ խաղահրապարակներ։ Այդտեղ իրենց հանգիստն են անցկացնելու ոչ միայն Զվարթնոցի բնակիչները, այլ նաև Վաղարշապատի ժողովուրդը, նաև Երևանից են գալու, որովհետև մեր ծրագրով նախատեսված է շատ շքեղ զբոսավայր։ Մեր ծրագրում կա նաև տուրիզմի զարգացումը և Զվարթնոցը իր ուրույն տեղն է ունենալու այդտեղ, իր պատմամշակութային արժեքով և զարգացած ենթակառուցվածքով։ Կարևորում ենք նաև տրանսպորտի հարցը։ Զվարթնոցից դեպի Էջմիածնի կենտրոն, մյուս հատվածներ, մենք գիտենք, որ բազմաթիվ խնդիրներ կան։ Մենք դրանց լուծումներ ենք առաջարկելու։ Դրա համար նոյեմբերի 16-ին անպայման մասնակցեք ընտրությանը, մերժեք թուրք-ադրբեջանական ծրագրով հանդես եկող քաղաքացիական պայմանագրին և նրան կցված 5-րդ շահասյանը Թուրքիայի։ Ընտրեք ազգային ուժերին, ընտրեք Մայր Հայաստանին, մեր քվեաթերթիկը համար 4-ն է։ Մայր Հայաստան! Համար 4! Համար 4! Մայր Հայաստան! Միացիր! Որ փոխենք! Միացիր! Որ փոխենք! Սիրելի Զվարթնոցի բնակիչներ, մենք մեր քարոզարշավը, ինչպես գիտեք, իրականացնում ենք տնից տուն, բակից բակ, գյուղից գյուղ, տարբերակներով։ Մենք անմիջապես շփվում ենք քաղաքացիների հետ և ներկայացնում մեր ծրագրերը։ Այսօր էլ բացառություն չի լինելու։ Մենք հիմա անցնելու ենք բակերով և նրանք, ովքեր ուղիղ եթերում հիմա հետևում են մեզ, կարող են գալ, միանալ մեզ, տալ հարցեր, ստանալ իրենց հուզող խնդիրների պատասխանները և մեր մոտեցումները։ Այս պահին մենք արդեն կշարժվենք միասին և կշփվենք մեր քաղաքացիների հետ։ Միացիր! Որ փոխենք! Միացիր! Որ փոխենք! Արդեն մի քանի օր է Արդեն մի քանի օր է մենք կազմակերպել ենք մեր քարոզարշավը, միանշանակ մենք շփվում ենք մեր Վաղարշապատի ամբողջ բնակիչների հետ, անմիջական մեր շփումով, և ասեմ ձեզ, մենք շատ գոհ ենք Վաղարշապատի բնակիչների և անմիջական շփման համար։ Այս ընթացքում խոսեցինք ծրագրերից, հա, և Զվարթնոցում, և Էջմիածնում, և Խոյ բնակավայրում, ինչպես են ընդունում բնակիչները, ինչ մանրամասն ծրագրերի կարիք։ Ուրեմն մեր ծրագրերը շատ են, մեր, այսպես ասած, որ շեշտը դրել ենք մեր ծրագրերի, այն առաջնային ծրագրերից մեկը, որ Վաղարշապատը սարքելու ենք տուրիստական կենտրոններից, մեր Հայաստանի Հանրապետության տուրիստական կենտրոններից մեկը, և քիչ առաջ նշեցինք, որ մենք քանի որ գտնվում ենք Զվարթնոց թաղամասում, Զվարթնոցը, այսպես ասած, ունի հին այգի, որը որ շատ անմխիթար վիճակում է, մենք Զվարթնոցի բոլոր բնակիչներին խոսք ենք տալի, որ այսպես ասած սատանի անիվ այդ այգին կառուցելու են և ժամանակակից ժամանցի վայր է դառնալու, ոչ միայն Զվարթնոցի, ոչ միայն Վաղարշապատի, այլև ամբողջ հայության համար։ Պարոն Թորոնյան, եթե թույլ կտաք, Նիկոլ Փաշինյանին քարոզարշավի առաջին օրից դուք, այսպես ասած, մարտահրավեր եք նետում, որ դուրս գա և Էջմիածնում հայտնվի, այսպես քաղաքական բանավեճի։ Փաշինյանը այստեղ չհայտնվեց, բայց հայտնվեց Հովհաննավանքում, քաղաքական հավաք կազմակերպեց Հովհաննավանքի տարածքում, եկեղեցու տարածքում, ինչպես եք գնահատում տեղի ունեցող այդ միջոցառումը, տեղի ունեցած միջոցառումը և արդյոք ճիշտ են այն գնահատականը, որ Փաշինյանը պահպանվեց։ Նախ իրենք խայտառակ եղան, ամբողջ վարչական ռեսուրսը կիրառելով կարողացան մի քանի հարյուր մարդ հավաքել կամ 1000, բայց այստեղ խնդիրը քանակի մեջ չի։ Խնդիրը այն է, որ դա ինքնիրառչություն է, դա եկեղեցի գործերի միջամտություն է, դա ապօրինություն է, դա թուրք-ադրբեջանական ծրագիր է, ինքը Փաշազադեի հրահանգով է աշխատում և հարձակումը արդեն ոչ միայն նաև հայ առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ է, այլ հարձակումը քրիստոնեության դեմ է, հայ քրիստոնյաների դեմ է, սա հակաքրիստոնեական շարժում է, Նիկոլ Փաշինյանը ուզում է դավանափոխ անել հայերին, որովհետև ինքը ծրագիր ունի, որը հրահանգով է իրականացնում, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է մտցնի Թուրքիայի տակ, իսկ Թուրքիայի տակ մտցնելու համար նաև պետք է հայերին դավանափոխ անի։ Արցախը հանձնեցին, հիմա ուզում են Հայաստանը հանձնել։ Այս առումով մենք կարծում ենք, որ այն ինչ որ տեղի ունենում Հովհաննավանքում, դա ուրեմն նիկոլական աղանդի միջոցառում է, դա խայտառակ էջ է լինելու մեր պատմության մեջ, բայց այդ պատմության էջը մենք պետք է թերթենք և նետենք քաղաքական աղբանոց։ Ինչ վերաբերում է Վաղարշապատի ընտրություններին, ապա ես առաջին օրվանից էլ ասել եմ, ինքը եթե ռիսկ ունի, թող գա վաղարշապատցիների դեմ կանգնի, եթե իրենք չեն ամաչում իրենց կուսակցության ղեկավարից, չեն վախենում, որ խայտառակ վարկանիշ ունի, թող գա ընտրություններին մասնակցի։ Մենք սա համարում ենք քաղաքական գործընթաց, դրա համար մեր ամբողջ թիմը, Մայր Հայաստանի թիմը, Երևանից, Գյումրիից, մյուս տեղերից բոլորս կանգնած ենք, ինքս անձամբ մասնակցում եմ քարոզարշավին, որովհետև սա առաջին հերթին քաղաքական գործընթաց է, թող գա այստեղ կանգնի, գլուխը բնից հանի, գա այստեղ մի հատ խայտառակվի, մի հատ էջմիածինցիները թքեն մնեն իրեն, ինքը հասկանա, թե ինքը ով է, ընդ որում ինքը շատ լավ է գիտի, դրա համար եթե նկատել եք, նրանց պաստառների վրա քաղաքացիական պայմանագիր կոչված այդ խունտայի լոգոտիպը, ուրեմն փոքր են արել շատ, անուններ կուսակցության էլի փոքր են գրել, որ մարդիկ մտածեն, որ այսպես մի հատ մինուճար տղա կա, որ ուզում է բան անի, համայնքի ղեկավար դառնա, բայց ես դրանց անունը դրել եմ ուրացողների դաշինք, մեկը հոր արածն է ուրացել, մյուսը եղբոր արածն է ուրացել, այս ուրացողների դաշինք, որտեղ թուրքական ծրագիրը իրականացնելով եկել են Հայաստանի հոգևոր մայրաքաղաքում, ուզում են ընտրություններին հաղթել, բայց ես կարծում եմ, որ համոզված եմ նաև, որ վաղարշապատցիները պետք է քաղաքական ապտակ հասցնեն այդ ծրագրերին և քաղաքական աղբանոց ուղարկեն նաև Վաղարշապատում, որովհետև սա շատ կարևոր նաև համապետական նշանակություն է ունենալու։ Նիկոլ Փաշինյանի այդ թիմակիցները, որ ասում են բանավեճի չեկան և այլն, բանավեճից իրենք են փախել։ Առաջին օրվանից վայրահաչում էին Դավիթ Կարապետյանի դեմ, մեր ցուցակի ներկայացուցիչ, որը ծաղկունքի բազմամյա ղեկավարն է եղել ու ծաղկունք երբ որ այցելեցինք, ամեն տուն ներս էին հրավիրում մեզ և այդ մարդու վարկանիշը և հարգանքն ու պատիվը երևում էր։ Իրենք Դավիթ Կարապետյանի հանդեպ այդ վայրահաչոցից հետո ստացան առաջարկ ուղիղ տետ-ա-տետ բանավեճ վարելու, փախան այդ բանավեճից, հետո ասեցին եկեք թամաշայի մասնակցեք, այդ թամաշային մենք չենք մասնակցում այդ առումով, իսկ ինչ վերաբերում է բանավեճին, քաղաքական պրոցես է, թող գա Նիկոլը բանավեճի, եթե կարող է։ Նիկոլ Փաշինյանը խոսում է ընտրություններից համապետական, ասում է ըստ էության, որ ժողովուրդը եթե ուզում է խաղաղություն իրենց երկրի, իրենք խաղաղություն բերել են և խաղաղություն պահում են։ Եթե հավատանք իրենց պնդումներին, որ խաղաղություն է հաստատված Ադրբեջանի, ի դեպքում ինչ կարող է Հայաստանի իշխանավորը Նա խաղաղություն չի հաստատված, գերիներով խաղաղություն չեն հաստատվում։ Սա մեկ։ Երկրորդը, Հայաստանի տարածքներ կան օկուպացված, որ այսօրվա իշխանությունները ընդունում է, եթե խաղաղություն հաստատված է, ուրեմն այդ օկուպացված տարածքների հարցը պետք է լուծվի, այլ ոչ թե միակողմանի զիջումների գնան։ Եվ հիշեցնեմ, որ 44-օրյա պատերազմից առաջ էլ գովազդում էին, որ Դուշանբեից հետո սկսել են չկրակել կամ քիչ կրակել, բայց դրանից հետո այնպիսի կրակոցներ ստացանք, որ հազարավոր զոհեր ունեցանք։ Ինքը խաղաղություն բերող չէ, այդ մարդը ինչ ասում է, հակառակն է անում։ Խաբում է մինչև վերջ, խաբել է, խաբում է, շարունակելու է խաբել։ Սիրելի ժողովուրդ, չհավատաք Նիկոլ Փաշինյանին, ինքը ստի ակադեմիկոս է, ստի ռահվիրա է, կեղծիքի, դավաճանության։ Այս առումով մենք որևէ հիմքեր չունենք դրան հավատալու։ Ինքը սեղանի տակ մտած, ոչ թե սեղանի շուրջ նստած է բանակցում, սեղանի տակ մտած նայում է, թե ինչ հրահանգներ են տալիս իրեն Թուրքիան ու Ադրբեջանը, և դա էլ իրականացնում է։ Այդ առումով ինքը ինչ արել է, հակառակն է արել, սկսած արագաչափերից, տեսախցիկներից, վերջացրած խաղաղություն բերելը, ինչ ասում է, հակառակն է անում։ Առավոտներն էլ այդ կապիկությունները, որ անում են, ասենք, այդ ինչ-որ մեսիջներ են ուղարկում, չգիտեմ, սրտիկներ են անում, այդ մարդը ինչքան սրտիկ անի, այնքան ժողովրդի գլուխը ուտելու է։ Ճիշտ հակառակն է անելու։ Եվ մենք սա փորձով տեսել ենք և հիմա էլ դրա համար էլ ասում եմ, ռիսկ ունի, թող գլուխը բնից հանի, գա մտնի Վաղարշապատի ընտրության։ Թող ասի, որ այս տղան, երբ որ հոր անցած ճանապարհը ուրացել է, ասի, այս տղան իմ թեկնածուն է։ Եթե դուք ընտրում եք իրան, ընտրում եք ինձ։ Այդ տղան հիմա խաբում է։ Մենք ինֆորմացիա ունենք, որ մարդկանց տարածում են, ասում են, որ ՔՊ-ի հետ ինքը կապ չունի, ինքը մեր մինուճար տղան է, եկեք իրեն ընտրեք, այդ Գյումրիում էլ հիշում եք, մեր սարիկ էին անում և այլն, գյումրեցիներին մի հատ թարս ապտակ տվեցին, ասեցին, եկել եք սատանի մայր ենք, հանդրբազություն եք անում, այսինքն դու եք ուզում խաբել։ Հիմա ստեղ նույնն են ուզում անել։ Խոյին էլ միացրել են, մտածելով, որ խոյից իրանք ինչ-որ ձևեր ունեն, որ Էջմիածնի չունեցած ձևերին գումարեն, ինչ-որ բաներ կարողանան անել, այն ախտոր հիշատակը պղծողն էլ կողքից կցվելու է, որ փաստորեն Երևանի մոդելը ստանան։ Երևանում խաբեցին ժողովրդին, քվեները վերցեցին ու հիմա երևանցիներին թալանում են բոլոր հնարավոր տարբերակներով։ Գյումրիում ապտակը ստացան, դիմեցին ռեպրեսիաների, եկել է խայտառակություն։ Հիմա այստեղ էլ ուզում են նույնը անել, բայց մենք Երևանում էլ ենք կոչ անում ակտիվ մասնակցել ընտրության, մարդիկ մի քիչ պասիվ մնացին ու նույնիսկ այդ պարագայում ՔՊ-ն պարտվեց ու մեքենայություններով ու կուլիսային այդ անասնագողություններով դարձան իշխանություն։ Գյումրիում արդեն մարդիկ հետևություն արեցին, շատ բարձր մասնակցություն եղավ։ Հիմա Մայր Հայաստանը ասում է, որ արդեն երրորդ փուլն ենք եկել, որ պետք է արդեն իշխանական լծակները վստահել Մայր Հայաստանին, եւ մենք, Ժողովուրդ ջան, ոնց որ բոլոր տեղերում ենք աշխատում, 24 ժամ լինելու ենք քաղաքացու կողքը եւ մեր խոստումները ամբողջությամբ իրականացնելու են։ Եթե չիրականացնենք, դիմացը հանրապետական ընտրություններ են, դուք ձեր պատասխանը կտաք, բայց ես համոզված եմ, որ մենք իրականացնելու ենք։ Ես էլ եմ շնորհակալ։ Մենք հիմա, հարգելի քաղաքացիներ, Զվարթնոցի սիրելի բնակիչներ, ընտրողներ, շարունակում ենք մեր ընտրարշավը եւ հիմա գալիս ենք բակերով անցնենք շենքերի։ Ինչ վերաբերում է մեր ծրագրերին, ապա արդեն քիչ առաջ ասացինք, որ սա տանի անիվի հատված է, 4 թվը գալիս հոգ է, էլի, որ այդ լքված տարածք է հիշացնում։ Մեր ընտրվելու պարագայում, մեր իշխանության լծակը ստանձնելու պարագայում ես անձամբ խոստանում եմ, մեր թիմը խոստանում է, այդ տարածքը անճանաչելիորեն վերականգնվելու է, շատ փայլուն միջազգային մակարդակի կենտրոն ենք դարձնելու, եւ խաղահրապարակն է գործելու, եւ հարակից տարածքն է հանգստի գոտի դառնալու, եւ այն կողքն է մի հատ ֆուտբոլի դաշտ կա էլի լքված, էդ էլ ենք վերականգնելու, երեխեքը դուրս գան բակում խաղան։ Բացի այն, որ մենք ասում ենք, որ երեխեքի համար ծրագրեր կան, որ մանկապարտեզները անվճար պետք է դառնան, եւ նաեւ խաղահրապարակների հարցը կլուծենք ու կոնկրետ Զվարթնոցը ստանալու է այնպիսի կարգավիճակ եւ խաղահրապարակը, որ մարդիկ մեծ հաճույքով գան այդտեղ հանգստանալու։ Սա մեր գլխավոր խնդիրն է լինելու, որ Զվարթնոցի այդ հատվածը վերականգնենք ու մարդիկ նորմալ հանգստի գոտիներ ունենան։ Հենց որ հիմա արդեն մենք այդ ամեն ինչը կներկայացնենք մեր բնակիչներին Զվարթնոցի, մենք արդեն եղել ենք այս թաղամասում եկեղեցու հետ կապված մեր ստորագրահավաքի շրջանակներում, հիմա արդեն նորից այցելում ենք իրանց արդեն մեր ծրագրերով։ Համար 4, Մայր Հայաստան, համար 4, Մայր Հայաստան, միացիր, որ փոխենք, միացիր, որ փոխենք, միացիր, որ փոխենք, միացիր, միացիր։ Համար 4, Մայր Հայաստան, համար 4, Մայր Հայաստան, միացիր, որ փոխենք, միացիր, որ փոխենք, միացիր, որ փոխենք, միացիր, միացիր։ Կուսակցություն, քվեաթերթիկ համար 4, միացիր, որ փոխենք։ Սերին Վաղարշապատ, Սուրբի Էջմիածի, իմ Մայր Հայաստան։ Վաղարշապատ, ոստան ես դու մեր դպրության, դարձիր կոչնակ նոր պայքարի ողջ հայության։ Դու զորավոր, աչը Խաչը երկրի պարզին։ փլել, ատելության ու տխրության, եկել է ժամը քո խաչի շուրջ միության։ Զվարթնոցի հայրենի բնակիչներ, նախ ողջունում ենք ձեզ, եկեք մի հատ ծափահարենք, որտեղ արդեն հետևում են մեզ իրենց պատուհաններից, պատշգամբներից։ Մենք Մայր Հայաստան ունենք, Վաղարշապատում կայանալիք ընտրություններին մեր քվեաթերթիկը համար 4-ն է։ Մենք ձեզ առաջարկում ենք անպայման մասնակցել նոյեմբերի 16-ին կայանալիք ընտրություններին, որոնք շատ կարևոր համապետական նաև նշանակություն են ունենալու։ Մենք մերժում ենք Քաղաքացիական պայմանագիր կոչված խմբակի իշխանությունը, որը ոչ միայն համապետական, այլ նաև համայնքային մասշտաբով ձախողվել է, կոռուպցիան, թալանը, նույնիսկ իրենք իրենցով չեն կարողացել կոծկել, դրա համար էլ գնացին փոփոխությունների, հետո դիմեցին աճպարարության, մտածելով, որ Խոյ համայնքում իբր թե ձայներ ունեն, Խոյ համայնքը միացրեցին Վաղարշապատ համայնքին, որպեսզի այնտեղի ձայներով փորձեն կոմպենսացնել իրենց չունեցած վարկանիշը Էջմիածնում։ Այս առումով մենք Զվարթնոցի բնակիչներից ակնկալում ենք ակտիվ մասնակցություն ընտրություններին և կոչ ենք անում ձեզ քվեարկել Մայր Հայաստանի համար 4-ի օգտին։ Մենք բազմաթիվ նաև տեղական համայնքային նշանակության խնդիրների լուծումներ ենք առաջարկում, սկսած խաղահրապարակներից, վերջացրած բակերի բարեկարգմամբ, աղբահանություն, տրանսպորտի խնդիր, մանկապարտեզները անպայման դառնալու են անվճար, ժողովուրդ ջան, սրանք մանկապարտեզները, մենք հետ ենք պտտեցնելու այդ որոշումը։ Այնպես որ կոչ ենք անում ձեզ ակտիվորեն մասնակցել ու որպես Զվարթնոցի բնակիչներ դուք տեղյակ եղեք, որ Մայր Հայաստանի ծրագրում առանձնահատուկ տեղ է հատկացված այն Սատանի անիվ կոչված հատվածին, որը լքված է հիմա, լրիվ անբարեկարգ անմխիթար վիճակում է։ Մեր ծրագրով իշխանական լծակ ստանալու պարագայում մենք վերականգնելու ենք անճանաչելիորեն այդ հատվածը, կառուցելները սկսելու են աշխատել, մարդիկ նորմալ հանգստի գոտի են այդտեղ ստանալու, այնպես որ կոնկրետ զվարթնոցցիները շատ մեծ շահառու են դառնալու Մայր Հայաստանի հաղթանակի պարագայում։ Մենք ձեզ կոչ ենք անում անպայման մասնակցել, ծանոթանալ մեր ծրագրերին և քվեարկել Մայր Հայաստանի օգտին։ Մերժեք քաղաքացիական պայմանագիր կոչված խմբային ու նրան կցված թուրքական հինգերորդ շարասյանը, որովհետև սա նաև համազգային խնդիր է։ Այնպես որ մեր քվեաթերթիկը համար 4-ն է, սիրելի Զվարթնոցի բնակիչներ։ Եկեք ևս մեկ անգամ ողջունենք մեզ հետևող քաղաքացիներին։ Ժողովուրդ ջան, ապրեք, ես տեսնում եմ բազմաթիվ երեխեք խաղալու տեղեր չունեն, այս անբարեկարգ վիճակն է, մենք այս ամեն ինչը վերականգնելու ենք, վերակառուցելու ենք և ձեզ էլ հնարավորություն ենք տալու նորմալ, արժանավայել ապրելու համար։ Մայր Հայաստան! Համար 4! Համար 4! Մայր Հայաստան! Միացիր! Որ փոխենք! Միացիր! Որ փոխենք! Մենք համար 4 քվեաթերթիկն ենք, ժողովուրդ ջան, անպայման մասնակցեք ընտրությանը։ Մենք ձեզ տներն էլ ենք այցելել։ Մեր հայ առաքելական Սուրբ Եկեղեցու պաշտպանության համար այստեղից հազարավոր ստորագրություններ ենք ստացել, այնպես որ մենք համոզված ենք, որ դուք էլ եք մերժում այս հակաքրիստոնյաներին, այս թուրքական ծրագիրի իրականացնողներին, և դուք էլ եք ուզում նորմալ զարգացող համայնք ունենալ, Զվարթնոցն էլ իր երբեմնի փառքը վերականգնի։ Շատ շնորհակալ ենք, մենք նորից այցելելու ենք ձեզ, այնպես որ ակնկալում ենք ձեր ակտիվ մասնակցությունը։ Մայր Հայաստան, համար 4, Ես ընդամենը Ուր է Թեմանյանը գնաց։ Պարոն Թեմանյան, մի վայրկյան։ Խնդրում եմ, բերեք երեխաներին հրապարակ սարքին, որ գան տանջեն։ Մենք մինչև ընտրությունները իրավունք չունենք դա։ Բայց դրական մեջ Չէ, մինչև ընտրությունները նայեք, դա ընտրակաշառք։ Այ մարդ գիտե կաշառք չեմ վերցնելու։ Չէ, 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 նայեք։ Ընտրություններից հետո ոչ մեկին դե չեմ։ Դուք Ինչ ասում։ Մեր թիմով գան, մինչև դες։ Այս է սաղ Բաքվում ակցիա։ Այդ ինչ աշա։ Էդ մենակ ես եմ։ Նոր քամի բերեց, մաքրել էի։ Նոր Էլենայի մաքրել էի։ Հա, միշտ էլ էս։ Չէ, աշխատող։ Դուք ասում եք խաղահրապարակը, խաղահրապարակը հիմա կառուցել է, դա մենք ծրագրով ենք ասում, եթե մենք Ո՞վ դուր մենք կանենք, մենք ա տանենք։ Մենք փող չենք տա, մենք տալիս ենք ծրագիր։ Ժողովուրդ ոչ մեկի չեմ հավատում։ Ոչ մեկի, ոչ մեկի։ Խոստանում եք, դառնում եք դեպուտատ, մոռանում եք։ Հա, բա, Այլ է, բոլորին։ Արինյանը։ Ասում ասին պա, ով է լեզուն աղատնա, վայ մարդուն, որ կորցնել է լեզուն։ Դրա համար ազգի օրհնություն պահել է, որ այսօր ոչ մեկ չի աղանել։ Դեպուտատ եք, ինչ եք արել։ Հիմա չես արել, մինչև էս ինչ ես արել։ Ո՞վ մի բաժան, ինչ անել ես։ Քո Արցախը խլել են, ինչ ես խոսել, իրար անվանել են, էն կողմից անվանում են, էս կողմից անվանում են։ Ուղղակի մեր անվան, բայց չի կարող, մարդկանց ասում, գիտես, ոչինչ չես արել, չեք անում, չենք բանալ։ Խոսում էի, առաջ ես հիմա կտեսնեմ, բայց Հա, Աբրյանը ինչ արեց։ Կերել է, արդյոք Հետո է բան պահող է, որ ամենաշատից եկավ գյուղապետ է։ Չէ, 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 չէ։ Երբևէ չենք եղել։ Ոչինչ ոչ մեկ իշխանության չենք եղել երբևէ։ Իրենք անեն, դա ուրիշ որ կպտես ասես Հիմա դուք ինչ ծրագիր ունեք, ձեր ընդդիմության ծրագիր։ Չէ, էս չէ, բանավոր է։ Ինչ Ժողովուրդ, բյուջեն չի կարողանալ։ Ու այն, որ ասում եմ, մենք գալու լավ կանենք, այն վատերին դատեք, որ ժողովուրդը հավատում է այդ նկատմամբ։ Մաքրեք եկեղեցին, մի կեղծավորեք։ Ու հայ ժողովրդի, հայ լեզու գրական ու հենը փոխեք, որ հարց եմ տալի համազանը բանասիրական ավարտ, ոչ մի բան չի իմանում, ասեմ, ասեմ։ Մի հատ մարդը նույն ծրագիրը կա։ Արի ես տանեմ իրանց պես ով են իրանք։ Ոչ մի բան չավարտած պաշտոնի հետ։ Մենք սրանց դեմ ենք։ Դե այ դուք էլ դուրս եկաք, չեք հավատում ոչ մեկին։ Եկաք նստեք, Մենք սարքենք, չենք սարքել։ Մենք ունենք արդեն այդ տղերը։ Մենակ օպոզիցիայից է, սրանց մենակ մի Լավ կլինի, շնորհակալ ենք։ Արման։ Համար 4! Մայր Հայաստան! Մայր Հայաստան! Համար 4! Համար 4! Մայր Հայաստան! Մայր Հայաստան! Համար 4! Միացիր! Որ փոխենք! Միացիր! Որ փոխենք! Միացիր! Որ փոխենք! Միացիր! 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 Մայր Հայաստան կուսակցություն, քվեաթղթի համար 4, միացիր, որ փոխենք։ Սերին Վաղարշապատ Սուրբի Էջմիածին, իմ Մայր Հայաստան։ Վաղարշապատ, ոստան ես դու մեր դպրության, դարձիր կոչնակ նոր պայքարի ողջ հայության։ Վաղարշապատ Սուրբի Էջմիածին, իմ Մայր Հայաստան։ Կանցնեն օրեր ապրելության ու տխրության, եկել է ժամը քո խաչի շուրջ միության։ Համար 4! Մայր Հայաստան! Համար 4! Մայր Հայաստան! Միացիր! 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 Մայր Հայաստան, Դավիթ Կարապետյան, Մայր Հայաստան! Համար 4! Համար 4! Մայր Հայաստան! Միացիր! Որ փոխենք! Միացիր! Որ փոխենք! Ժողովուրդ, հակառակ։ Զվարթնոց թաղամասի սիրելի բնակիչներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստանը, մի հատ ողջունենք մեր Զվարթնոց թաղամասի բնակիչներին։ Սիրելի բնակիչներ, Մայր Հայաստանը ձեզ բոլորիդ կոչ է անում, անպայման մասնակցեք ընտրություններին, ծանոթացեք ծրագրերին, մեծ ծրագրեր ունենք և ծրագրերը իրականացնելու համար միանշանակ ձեր քվեն մեզ համար շատ կարևոր է։ Միացի! Միացի! Ողջույն, սիրելի Զվարթնոցի բնակիչներ։ Մենք այսօր ներկայացել ենք ձեզ մեր բազմաթիվ ծրագրերով։ Հիմա մենք գտնվում ենք ձեր թաղամասում և տեսնում ենք, թե ինչպիսի խնդիրներ ունի Զվարթնոցը, թե ինչպիսի անբարենպաստ պայմաններում են շենքերը, բակերը, խաղահրապարակները, ունենք տրանսպորտի խնդիր կապող Էջմիածին քաղաքի հետ։ Հարգելի բնակիչներ, մենք այստեղ ենք, որ ձեզ հետ միասին, միահամուռ կերպով կյանքի կոչենք մեր ծրագրերը, դուք պիտի աջակցեք մեզ, որպեսզի մենք ապացուցենք մեր գործով։ Հարգելիներս, դուք կորցրել եք հավատը ամեն խոսքի, ամեն ինչի հանդեպ, բայց սակայն չպիտի կորցնեք հավատքը մեր քրիստոնեության հանդեպ, մեր կրոնի։ Մենք դարերից եկած ազգ ենք։ Մեր ոչինչ այնպես չի լինում։ Մեր Էջմիածնի շուրջ խոնարհված եկեղեցիները ապացուցում են, որ մենք քրիստոնյա ենք, որ մենք Քրիստոսի զավակներն ենք։ Եվ ուրեմն բոլորս միասին պետք է ապացուցենք ամբողջ հայությանը, որ մենք ունենք կամքի ուժ, որ մենք ենք տերը մեր եկեղեցու, մեր կրոնի, մեր քաղաքի, ինչպես Գյումրին, այնպես էլ մենք պիտի ապացուցենք մեր ուժով, մեր խոսքով, մեր գործով, մերժենք թրքահաճոյ իշխանություններին, թույլ չտալով նրանց գործողություններին, թույլ չտալով նրանց, որպեսզի նրանք վերացնեն մեր ազգը, մեր կրոնը, ոտնահարեն։ Հարգելիներս, ձեզանից է կախված, յուրաքանչյուրի քվեն շատ կարևոր է։ Եվ ուրեմն բոլորս միասին, որպեսզի փոխենք, գնում ենք ընտրատեղամաս, ձայնը վստահում համար 4 Մայր Հայաստան կուսակցությանը, իսկ մենք ապացուցում ենք ձեզ մեր գործով, ոչ թե խոսքով։ Շնորհակալություն։ Սիրելի զվարթնոցիներ, Մայր Հայաստանը ողջունում է բոլորին եւ ասում է. «Ողջույն, Զվարթնոց»։ Հիշեցնում ենք, որ մենք քվեաթերթիկը համար 4-ն է, Մայր Հայաստան համար 4, Մայր Հայաստան համար 4։ Զրուցելով շատերի հետ տեսնում ենք, որ հույսը կորել է։ Այո, դուք ճիշտ եք, որովհետև 2018 թվականին այն թրքահպատակ խմբակը, որը այսօր մեր երկրում ստանձնել է իշխանությունը, խաղալով բոլորի զգացմունքների հետ վերցրեց իշխանությունը եւ ստանձնեց որոշակի պատասխանատվություններ, բայց մեր թշնամի երկու պետությունների առաջ։ Այսօր, որպեսզի մենք բոլորս նորից վերգտնենք մեր հայկականությունը, գտնենք Հայաստանի Հանրապետությունում հայեցի ապրելու, արժանապատվորեն ապրելու, մեր սահմանները անառիկ պահելու, անվտանգ պահելու հնարավորությունը, պետք է ապավինենք ազգային ուժերին։ Այսօր Մայր Հայաստանը կանգնած է որպես ազգային ուժ։ Մեր ներկայացուցիչները, Մայր Հայաստանի Վաղարշապատի ավագանու ներկայացուցիչները, կուռ թիմ են, 33 հոգի, որը խորհրդանշական է, խորհրդանշում է Հիսուս Քրիստոսի ապրած տարիները, սա եւս խորհրդանշական է այս օրերին, որովհետեւ տեսնում եք, որ Փաշազադեն հրահանգել է, որպեսզի այստեղ գործող կառավարությունը փորձի հնարավորինս մեր եկեղեցիներին անվանել չուրաններ եւ դարձնել մզկիթներ։ Մենք այստեղ ենք, որպեսզի չթույլ տանք այդ ամենը, մենք այստեղ ենք, որպեսզի պաշտպանենք, պահպանենք մեր հավատքը, մենք քրիստոնեությունը առաջինը ընդունած պետությունն ենք, երկիրն ենք, Էջմիածինը մեր հոգևոր մայրաքաղաքն է եւ էջմիածնեցին չպիտի արժանապատվությունը կորցրած լինի։ Էջմիածնեցին չպիտի քայլի առանց ասֆալտապատման փողոցներով։ Էջմիածնեցին չպիտի լինի գործազուրկ, ոռոգման ջրի խնդրի առջև չպիտի կանգնի։ Երեկ Չարենցի թաղամասում մեզ մոտեցան եւ ասեցին, որ 21-րդ դարում իրենք ապրելով Հայաստանի Հանրապետության հոգևոր մայրաքաղաքում չունեն էլեկտրաէներգիա, չունեն ջրամատակարարում, չունեն գազամատակարարում եւ որ ամենասարսափելին էր, չունեն կոյուղատար համակարգ։ 7 տարի քաղաքացիական պայմանագիր խմբակը, լինելով Էջմիածնում, Վաղարշապատ համայնքում միահեծան իշխանություն, որևէ խնդիր չի լուծել։ Եվ այսօր առանց ամաչելու կարողանում են նորից քարոզարշավի մասնակցել։ Սիրելի զվարթնոցիներ, դուք քվեախցիկում, քվեաթերթիկը ձեր ձեռքում լինելու եք ձեր խղճի հետ մեն-մենակ։ Ինքներդ եք որոշելու, արդյոք ձեր երեխաների աչքերի մեջ կարողանալու եք նայել բաց, արժանապատվորեն, թե կրկին հպատակվելու եք մեր երկու թշնամի պետություններին։ Ուստի Միակ ընտրությունը, ազգային ուժը, որ այսօր բաց ճակատով կանգնել է ձեր առջև և մեր լիազորություն ունենալու ընթացքում բաց ճակատով կարող ենք օրինակ բերել Երևանի ավագանու Մայր Հայաստան խմբակցության գործառնությունը, որ տարին 12 ամիս, շաբաթը 7 օր, օրը 24 ժամ երևանցիների կողքին ենք, բարձրաձայնում ենք բոլոր խնդիրները և հնարավորինս փորձում ենք այդ խնդիրների լուծումներ պարտադրել։ Գյումրու ավագանու Մայր Հայաստան խմբակցությունը նորից բերում է հիանալի փոփոխություններ Գյումրի քաղաքում և մենք վստահ ենք և վստահեցնում ենք ձեզ, որ ձեր քվեն ստանալու պարագայում դուք ևս վստահ եք լինելու, որ իշխանությունը այլևս իրականում պատկանելու է ձեզ, որովհետև Մայր Հայաստանը հասանելի է լինելու ձեզ, ոչ թե թիկնազորի օգնությամբ, թիկնազորի ուղեկցությամբ, ձեզնից թաքնված է քայլելու, այլ բաց ճակատով նորից քայլելու է ձեր փողոցներում, դուք կարողանալու եք ձեր խնդիրները բարձրաձայնել և խնդիրների լուծումներ ստանալ։ Ուստի միակ ճիշտ ընտրությունը Մայր Հայաստան քվեաթերթիկ համար 4, քվեաթերթիկ համար 4, Մայր Հայաստան։ Զվարթնոցի հարգելի բնակիչներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստանը, մենք թիվ 4 քվեաթերթիկն ենք։ Մենք ձեր թաղամասում արդեն եղել ենք, ձեր տներով անցել ենք, երբ որ ստանում ենք ձեզանից աջակցություն ի պաշտպանություն հայ առաքելական Սուրբ Եկեղեցու։ Մենք հիմա այցելել ենք ձեզ մոտ, որպեսզի ներկայացնենք մեր ծրագրերը, որը ինչպես համայնքի զարգացմանն է վերաբերում, այնպես էլ մեր երկրի ընդհանուր քաղաքական իրավիճակին։ Մենք գործող իշխանության քաղաքացիական պայմանագիր կոչվող խմբակի թիվ 1 գաղափարական ընդդիմախոսն ենք։ Մենք կոչ ենք անում ձեզ մերժել այս ընտրությունների ժամանակ քաղաքացիական պայմանագրին և ձայնը տալ Մայր Հայաստանին, որը ինչպես ձեր փողոցները, խաղահրապարակները, համայնքը զարգացնելու ծրագրեր է ներկայացնում, նաև ներկայացնում է ծրագիր, որ մենք պետք է համապետական մասշտաբով հասնենք իշխանափոխության։ Դրա համար կոչ ենք անում ձեզ նոյեմբերի 16-ին անպայման մասնակցել ընտրությանը և ձեր ձայնը տալ Մայր Հայաստանին։ Մայր Հայաստան, համար 4, միացիր, միացիր։ Ժոր ջան, եկեք ծափահարենք մեզ հետևողներին, պատշգամբներից, պատուհաններից։ Ես փոքրիկներ եմ տեսնում, իմացեք, որ Մայր Հայաստանի ծրագրում կա մանկապարտեզները անվճար դարձնելու կետ։ Սրանք վճարովի են դարձրել, մենք չեղարկելու ենք այդ որոշումը և համայնքապատկան բոլոր մանկապարտեզները լինելու են անվճար մեր երեխեքի համար։ Նաև իմացեք, որ Զվարթնոցի ձեր հայտնի այդ զբոսավայրը, որ կա, կարուսելի, որը հիմա լքված վիճակում է, մենք ամբողջությամբ վերականգնելու ենք և վերադարձնելու ենք մեր համայնքի բնակիչներին։ Այնպես որ միացեք մեր պայքարին, միացիր, որ փոխենք, միացիր, որ փոխենք, Մայր Հայաստան, համար 4, համար 4, Մայր Հայաստան։ Համար 4, Ողջունում ենք ձեզ։ Մայր Հայաստան, Մայր Հայաստան, համար 4, համար 4, Մայր Հայաստան, Մայր Հայաստան, համար 4, միացիր, որ փոխենք, միացիր, որ փոխենք, միացիր, որ փոխենք, միացիր, միացիր։ Մենք շարունակում ենք, հարգելի հետևորդներ, մեր Մայր Հայաստան կուսակցություն, քվեաթերթիկ համար 4, Բակ անցնելով Զվարթնոցի ժողովրդին ներկայացնում ենք մեր ծրագրերը։ Մի տարեց կին հավաքել եմ և այլն։ Սա մենք հասկանում ենք ինչ է, բայց պետք է փոխենք այս իրավիճակը։ Ոստան ես դու մեր դպրության, ողջունում է Մայր Հայաստանը։ Այս ընտրություններին մենք մասնակցում ենք թիվ 4 քվեաթերթիկի ներքո։ Անպայման մասնակցեք և ձեր քվեով իշխանազրկեք քաղաքացիական պայմանագիր կոչված խմբակին ու դրա դրածոներին, ձեր ձայնը տալով Մայր Հայաստանին թիվ 4 քվեաթերթիկին, դուք սկիզբ եք դնում համայնքի և Հայաստանի զարգացման ու խաղաղ առաջընթացի համար։ Մենք ձեզ կոչ ենք անում մերժել օրվա թրքահաճո իշխանություններին և ձեր ձայնը տալ Մայր Հայաստանին, որը օրվա իշխանության թիվ 1 գաղափարական ընդդիմախոսն է։ Մենք պաշտպանում ենք հայ առաքելական Սուրբ Եկեղեցին ադրբեջանահաճո հարձակումներից, մենք պաշտպանում ենք հակաքրիստոնեական շարժումը, որը նախաձեռնել է Նիկոլ Փաշինյանը և որը վախենում է գա այս ընտրություններին և ներկայանա վաղարշապատցիներին։ Ինքը թաքնվում է ոստիկանների և մյուս ուժային կառույցների հետևում և թուրքական հրահանգով հարձակվում է մեր դավանանքի, մեր Սուրբ Եկեղեցու և հայ ժողովրդի դեմ։ Մենք մերժում ենք այդ մոտեցումները և ձեզ կոչ ենք անում միանալ մեր պայքարին, ընդամենը այցելելով ընտրատեղամասեր և քվեարկելով համար 4-ի օգտին։ Մայր Հայաստան! Համար 4! Համար 4! Մայր Հայաստան! Միացիր! Որ փոխենք! Միացիր! Որ փոխենք! Համար 4! Մայր Հայաստան! Համար 4! Մայր Հայաստան! Միացիր! Միացիր! Միացիր, որ փոխենք։ Սերին Վաղարշապատ, Սուրբին Էջմիածին, իմ Մայր Հայաստան։ Վաղարշապատ, ոստանն ես դու մեր դպրության, տացիր կոչնակ նոր պայքարի ողջ հայության։ Քո զորավոր աջը պարզիր, խաչը երկրին պարզիր, Սերին Վաղարշապատ, Սուրբին Էջմիածին, իմ Մայր Հայաստան։ Կանցնեն օրեր անտերության ու տխրության, եկել է ժամը քո խաչի շուրջ միության։ Զվարթնոցի հարգելի բնակիչներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստանը, քվեաթերթիկ համար 4, եկեք մի հատ ողջունենք մեր քաղաքացիներին։ Մենք եկել ենք ձեր դուռը, որպեսզի ներկայացնենք մեր մոտեցումները այս ընտրությունների և ընդհանրապես Հայաստանի զարգացման հետ կապված։ Օրվա իշխանությունը հարձակվել է հայ առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ, ինչին մենք դեմ ենք։ Դուք գիտեք, որ Մայր Հայաստանի ներկայացուցիչները շատերի բնակարաններ այցելել են և ստացել են աջակցություն հայ առաքելական Սուրբ Եկեղեցուն։ Մենք ուզում ենք նաև ձեզ տեղեկացնել, որ Նիկոլ Փաշինյանը ոչ միայն եկեղեցու դեմ է դուրս եկել, այլ ուզում է դավանափոխ անել հայերին։ Դա հակաքրիստոնեական շարժում է, որը մենք մերժում ենք, և այս ընտրությունները հրաշալի առիթ են, որպեսզի մենք քաղաքական ապտակ հասցնենք այս անհավատներին, այս անաստվածներին։ Մենք ունենք նաև ծրագիր համայնքի զարգացման հետ կապված։ Իշխանափոխության պարագայում մեր խնդիրները, որոնք այստեղ մենք տեսնում ենք, լուծումներ են ունենալու։ Մենք խաղահրապարակների, բակերի կարգավորման, բարեկարգման, տրանսպորտի հետ կապված բոլոր մեր առաջարկները ունենք և ձեզ կոչ ենք անում անպայման ծանոթանալ ծրագրերին և նոյեմբերի 16-ին կատարել ճիշտ ընտրություն, որը մենք պատկերացնում ենք իշխանության, այսօրվա գործող իշխանության հեռացման եւ նոր իշխանության ձևավորման միջոցով։ Մենք Մայր Հայաստանն ենք, մենք պարզ երեսով, ամբողջ քաղաքական թիմով եկել կանգնել ենք ձեր առաջ, շփվում ենք մարդկանց հետ տուն առ տուն, գյուղ առ գյուղ, գյուղ եւ բակեր ենք այցելում, ներկայացնում ենք մեր ծրագրերը, ակնկալում ենք ձեր աջակցությունը, որպեսզի օրինակ սրանց դարձրած վճարովի մանկապարտեզները դարձնենք անվճար, դա մեր ծրագրային կետերում կա։ Զվարթնոց թաղամասի հետ խաղահրապարակը, հայտնի Սատանյանի հատվածը, ամբողջությամբ բարեկարգենք, վերականգնենք, իր նախնական տեսքից էլ ավելի լավ տեսքի բերենք, որպեսզի դա հաճելի զբոսավայր դառնա ոչ միայն Զվարթնոցի բնակիչների, այլև Վաղարշապատ համայնքի, ինչու չէ նաև Երևանից եկողների համար, մյուս քաղաքից եկողների համար։ Մենք անպայման ուզում ենք, որ դուք մասնակցեք ընտրության, ձեր քվեով աջակցեք մեր ծրագրերին։ Մենք Մայր Հայաստանն ենք, թիվ 4 քվեաթերթիկն է։ Եթե այս իշխանությունները մնացին, անել են այն նույն բանը, ինչ որ արել են մյուս համայնքներում, բերել են թանկացումներ, թանկացնել են գույքահարկը, աղբահանությունն են թանկացնելու, տրանսպորտն են թանկացնելու, մտնելու են ձեր գրպանները, տեղական տուրքեր վճարել են թանկացնելու։ Ես սա վստահաբար պնդում եմ, որովհետև իրենք այդ ամեն ինչը մյուս համայնքներում արել են, սկսած Երևանից վերջացրած մյուս քաղաքներն ու համայնքները։ Այնպես որ ձեր ընտրության միջոցով դուք կարող եք հիմքեր դնել, ինչպես Հայաստանում իրականացվելիք փոփոխությունների, այնպես էլ համայնքի զարգացման համար։ Դրա համար կոչ ենք անում, անպայման մասնակցեք ընտրությանը, մենք թիվ 4 քվեաթերթիկն ենք, համացանցի միջոցով, բուկլետների միջոցով, ծանոթացեք մեր ծրագրերին, մերժեք այս օրվա անասպաց իշխանությանը և ձեր ձայնը տվեք իրական ընդդիմադիր ուժերին և հատկապես Մայր Հայաստանին, որը թիվ 4 քվեաթերթիկն է։ Մայր Հայաստան! Համար 4! Համար 4! Մայր Հայաստան! Միացի՛ք! Որ փոխենք! Միացի՛ք! Որ փոխենք! Ժողովուրդ ջան, եկեք մի հատ ծափահարենք, ողջունենք, ովքեր մեզ լսում էին իրենց բնակարաններից։ Անպայման մասնակցեք, սիրելի քաղաքացիներ, եթե դուք չմասնակցեք, ընտրակեղծիքների հավանականությունը կմեծանա։ Սրանք վարչական ռեսուրսներ են կիրառում, պետական աշխատողներին ստիպողաբար տանում են իրենց հետ հանդիպումների, այդ աշխատողներին ստիպում են, որ իրենց օգտին քվեարկեն։ Այս ամեն ինչը դեմ առնելու համար դուք պետք է պարտադիր մասնակցեք ընտրություններին, որ ձեր քվեն չգողանան։ Շատ կարևոր է սրանց։ Առանց վախի, առանց ընկրկելու, առանց հուսահատվելու, առանց հիասթափվելու մասնակցում եք ընտրության և ձեր քվեն տալիս եք համար 4-ին։ Մայր Հայաստան! Համար 4! Միացիր! Միացիր! Հարգելի Վաղարշապատի բնակիչներ, անպայման մասնակցեք նոյեմբերի 16-ին կայանալիք ավագանու արտահերթ ընտրությանը։ Դա ոչ միայն համայնքային, այլ նաև համապետական նշանակություն է ունենալու։ Ամբողջ Վաղարշապատը դարձել է Հայաստանի քաղաքական մայրաքաղաքը, քանի որ Վաղարշապատում է վճռվելու շատերի ճակատագիրը, մեր երկրի ճակատագիրը։ Հայ առաքելական Սուրբ Եկեղեցին պաշտպանելու համար պետք է հեռացնել օրվա իշխանությանը, որը թուրքական ու ադրբեջանական պատվերներ է կատարում։ Մենք պետք է մերժենք այդ քաղաքականությունը և սկիզբ դնենք զարգացման համար։ Մայր Հայաստան! Համար 4! Միացիր! Որ փոխենք! Միացիր! Որ փոխենք! Զվարթնոցի հարգելի բնակիչներ, անպայման մասնակցեք ընտրությանը։ Սա կարևոր նշանակություն է ունենալու ինչպես ձեր համայնքի, այնպես էլ Հայաստանի Հանրապետության համար։ Ամբողջ աշխարհը հետևելու է, արդյոք կարողանում է Նիկոլ Փաշինյանը մարսել թրքահաճո իր քայլերը ընդդեմ մեր հավատքի, մեր եկեղեցու, թե չի կարողանալու։ Դրա պատասխանը տալու եք դուք ձեր մասնակցությամբ և ձեր քվեարկությամբ։ Մենք ողջունում ենք ձեզ։ Այդ երեխեքի ճակատագիրը ձեր ձեռքերում է, ժողովուրդ ջան։ Երեխեքի մանկապարտեզից սկսած սրանք թանկացրել են, վճարով են սարքել։ Մենք դեմ ենք դրան։ Տվեք մեզ ուժ, տվեք մեզ քվե, և մենք դրական փոփոխություններ կբերենք։ Անպայման մասնակցեք ընտրությանը և մերժեք թրքահաճո այս իշխանությանը Նիկոլ Փաշինյանի։ Փաշինյանի գլխավորությամբ։ Մայր Հայաստան, համար 4, համար 4, Մայր Հայաստան, միացիր, որ փոխենք, միացիր, որ փոխենք։ Համար 4, Մայր Հայաստան, Մայր Հայաստան, համար 4, համար 4, Մայր Հայաստան, Մայր Հայաստան, համար 4, միացիր, որ փոխենք, միացիր, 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 միացիր։ Հարգելի քաղաքացիներ, ոչ չվախեցար, բալես, դե լավ է։ Հարգելի քաղաքացիներ, ձայնը բարձր էր, երեխեն մի քիչ շշկնվեց։ Հարգելի քաղաքացիներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստանը։ Այս ընտրություններին մենք մասնակցում ենք 4-րդ քվեաթերթիկի ներքո։ Մենք ձեզ կոչ ենք անում անպայման մասնակցել ընտրությանը, մերժել օրվա փրկաճո իշխանությանը և սկիզբ դնել համայնքի զարգացման, մեր երկրի խաղաղության, իրական խաղաղության համար։ Օրվա իշխանությունը պատերազմ, պարտություն, ավեր, զոհեր և ողբերգություն է բերել։ Մենք մերժում ենք քաղաքացիական պայմանագիր կոչված խունտային և ձեզ կոչ ենք անում ձեր քվեարկության ուժով սկիզբ դնել զարգացման, անվտանգության և խաղաղության համար։ Ինչ վերաբերում է համայնքային կյանքին, մենք բազմաթիվ ծրագրեր ունենք, որոնց միջոցով և փողոցների վիճակը, և թափառող շների հետ կապված հարցերը, և քաղաքական շների հետ կապված հարցերը, այս սրանք բոլորը մենք լուծումներ ունենք և առաջարկում ենք։ Այնպես որ համայնքը, որը նաև աղբի խնդիր ունի, միասնական ջանքերով մենք պետք է մաքրենք համայնքը աղբից և քվեարկության միջոցով մաքրենք համայնքը, մեր երկիրը քաղաքական կեղտից։ Այնպես որ ձեր քվեարկությունը շատ կարևոր է։ Մենք առաջարկում ենք տրանսպորտային համակարգի բարեփոխում, որը անմխիթար վիճակում է, թոշակառուների համար, հաշմանդամների համար, ուսանողների համար, պատերազմում զոհ տված ընտանիքների համար։ Մենք տրանսպորտը առաջարկելու ենք կամ անվճար, կամ զգալի զեղչով։ Այս վիճակը որ կա, շատ անմխիթար է։ Ժողովուրդ ջան, ամենակարևորը, ծրագրի զարդերից մեկը, Զվարթնոց թաղամասի սկզբնամասում, դուք գիտեք, այդ Սադամի անիվ կոչված կարուսելների հատվածն է, որը լրիվ ուրվականային քաղաք է հիշացնում, լքված վիճակում է։ Մենք խոստանում ենք ձեզ, ձեր քվեի պարագայում, իշխանությունը ստանձնելու պարագայում, անճանաչելիորեն վերականգնելու ենք այդ հատվածը և սարքելու ենք հրաշալի զբոսավայր ոչ միայն Զվարթնոցի բնակիչների, այլ նաև Վաղարշապատ համայնքի և ընդհանրապես երևանցիների համար էլ։ Այնպես որ ձեր քվեի ուժով տվեք մեզ այդ հնարավորությունը և պահանջեք մեզանից։ Եվ ամենակարևորը, մասնակցեք ընտրության, որպեսզի կանխենք ընտրակեղծիքները։ Մենք համար 4-ն ենք։ Ժողովուրդ ջան, եկեք մեզ հետևողներին մի հատ ողջունենք, ծափահարում ենք ձեզ, ձեր ցավը տանեմ, անպայման մասնակցեք, քվեարկեք, եթե նույնիսկ ոչ մեր օգտին, ապա սրանց դեմ, իսկ որպեսզի հասնեք հաջողության և ունենաք զարգացում, քվեարկեք Մայր Հայաստանի թիվ 4-ի օգտին։ Մայր Հայաստան! Համար 4! Համար 4! Մայր Հայաստան! Միացիր! Որ փոխենք! Միացիր! Խնդրեմ, անցեք։ Համար 4! Մայր Հայաստան! Համար 4! Մայր Հայաստան! Միացիր! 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 Մայր Հայաստան կուսակցություն, քվեաթերթիկ համար 4, միացիր։ Այո, ողջունում ենք ձեզ։ Վաղարշապատ Սուրբի Էջմիածին, իմ Մայր Հայաստան։ Վաղարշապատ, ոստան ես դու մեր դպրության, տապցի ենք, Մայր Հայաստան։ Երկրի Կանցնեն օրեր անտերության ու տխրության, երգել է ժամը քո խաչի շուրջ միության։ Սեր կորացին, քո համար, Վաղաշապատ, սերին Վաղաշապատ, սիրի Էջմիածնի, իմ Մայր Հայաստան։ Ելի և քո խոսքը ասա, չարին վատին, ստին ու անհավատին, մայր տաճարին։ Ողջույն, այ, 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 այդ պարտոնից մեզ ծափահարում են մեքենա։ Թիվ 4, Մայր Հայաստան։ Վաղաշապատ սուրբի Էջմիածին, իմ Մայր Հայաստան։ Սերին Վաղաշապատ սուրբի Էջմիածին, իմ Մայր Հայաստան։ Համար 4! Մայր Հայաստան! Համար 4! Մայր Հայաստան! Միացիր! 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 Մայր Հայաստան կուսակցություն, քվեաթերթիկ համար 4։ Ողջունում ենք ձեզ, Մայր Հայաստան, հայտեց բարձր ձեռքերով, պատրաստակամ, լավ տրամադրությամբ, նոյեմբերի 16-ին գնալ տեղամաս, թիվ 4 քվեաթերթիկ, Մայր Հայաստան, ձեր ձայնը տալիս եք և վստահ եք լինում, որ ի դեմս Մայր Հայաստանի, դուք ձեր քվեն տվել եք մի ուժի, որը գիտակցում է թե համայնքային խնդիրները, թե համապետական խնդիրները, թե սատարում է հայ առաքելական եկեղեցուն։ Մենք ձեզ ողջունում ենք, մենք մեր պատրաստակամությունն ենք հայտնում, որ Մայր Հայաստանի ավագանու ընտրված ներկայացուցիչները լինելու են միշտ ձեզ հասանելի օրը 24 ժամ։ Շնորհակալություն, լավ եղեք, ողջունում ենք ևս մեկ անգամ, թիվ 4, Մայր Հայաստան, միացիր, որ փոխենք, միացիր, որ փոխենք, միացիր, որ փոխենք։ Շնորհակալություն։ Համար 4! Մենք հիմա Զվարթնոցում ենք։ Մայր Հայաստան! Թող տեղյակ լինեն, որ Զվարթնոցում ենք և հանդիպում ենք բակերում բնակիչների հետ, ներկայացնում ենք մեր Մայր Հայաստան կուսակցություն, քվեաթերթիկ համար 4, միացիր, որ փոխենք։ Սերին Վաղաշապատ սուրբի Էջմիածին, իմ Մայր Հայաստան։ Վաղաշապատ, ոստանն ես դու մեր դպրության, դարձիր կոչնակ նոր պայքարի ողջ հայության։ Քո զորավոր աջակցին։ Ողջունում ենք մեր հայրենակիցներին։ Սերին Վաղաշապատ սուրբի Էջմիածին, իմ Մայր Հայաստան։ Կանցնեն օրերն ատելության ու տխրության, եկել է ժամը քո խաչի շուրջ միության։ Սեր կորացին, կամքո համար, Վաղաշապատ, սերին Վաղաշապատ սուրբի Էջմիածին, իմ Մայր Հայաստան։ Ողջունում ենք ձեզ։ կեղծին, ստին ու անհավատին, մայր տաճարի լույսը օրհնի, քեզ պահպանի Աստծո որդին, սիրին Վաղարշապատ սուրբին, Էջմիածին, իմ մայր Հայաստան, սիրին Վաղարշապատ սուրբին, Էջմիածին, իմ մայր Հայաստան։ Մայր Հայաստան կուսակցություն, Գրիշա Հարությունյան, Դավիթ Կարապետյան, Հուսինե Ղուկասյան, քվեաթերթիկ համար 4, միացիր, որ փոխենք։ Մայր Հայաստան կուսակցություն, քվեաթերթիկ համար 4, միացիր, որ փոխենք։ Մենք քայլենք։ Սերին Վաղարշապատ սուրբին, Էջմիածին, իմ մայր Հայաստան։ Համար 4! Մայր Հայաստան! Համար 4! Համար 4! Մայր Հայաստան! Մայր Հայաստան! Համար 4! Միացիր! Որ փոխենք! Միացիր! Որ փոխենք! Համար 4! Մայր Հայաստան! Համար 4! Մայր Հայաստան! Միացիր! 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 Մենք այս պահին շարունակում ենք Զվարթնոցում մեր քայլարշավը, այսպես ասած, որպեսզի հանդիպենք բնակիչների հետ, ներկայացնենք մեր ծրագրերը, և այս շփումով մարդիկ իրենց պատուհաններից, պատշգամբներից միանում են և լսում են մեր ծրագրերը, և կարծում եմ սա շատ արդյունավետ շփման ձև է, մանավանդ այցելելով նաև կոնկրետ խնդիրների հետ առնչվում ենք, ասենք, բակերի վիճակը, պահպանության վիճակը, այս ամեն ինչը ակնհայտ երևում է, և ոնց որ մենք տեղում նաև խնդիրների հետ ծանոթանում ենք։ Վաղարշապատ, ոստանն ես դու մեր փրկության, դարձիր կոչնակ նոր պայքարի ոգայության։ Ողջույն, սիրելի էջմիածինցիներ, հարգելի Զվարթնոցի բնակիչներ։ Ձեզ ողջունում է Մայր Հայաստանը։ Մենք փորձեցինք իրենց օպտիմալ դիրք ընդունել, որ շատ տարբեր շենքերից տեսնեն մեզ, ողջունում ենք ձեզ, բարի երեկո։ Մենք, անկեղծ ասած, քարոզարշավի մեկնարկին շատ լավ նախապես գիտեինք, թե ինչ լավ ջերմ ընդունելության ենք արժանանալու, բայց որ այս կարգի ժողովուրդը լավ ազդանշան կտա ջերմ ժպիտներով, ողջույններով, անկեղծ ասած, հաճելիորեն ուրախացած ու զարմացած ենք։ Մենք թիվ 4 քվեաթերթիկն ենք։ Մենք ներկայացնում ենք Մայր Հայաստանը։ Մեր ցուցակի ներկայացուցիչները ճանապարհ անցած կառավարչական փորձ ունեցող անհատականություններ են, ինչպես նաև երիտասարդական մոտիվացիայով լեցուն քաղաքացիներ։ Մենք բոլորին կոչ ենք անում, նախ անպայման մասնակցեք ընտրություններին, անպայման գնացեք տեղամաս։ Ձեր քվեն վճռորոշ է լինելու։ Գնացեք տեղամաս և ձեր տեսակետը քաղաքացիական հայտնեք։ Մենք առաջարկում ենք ձեզ իրական, ռեալ, գաղափարական այլընտրանք օրվա իշխանությունների համեմատ։ Քաղաքացիական պայմանագիրը 18 թվականից ի վեր իշխում է թե հանրապետությունում, թե մասնավորապես Էջմիածնում։ Թե ինչ է կատարվել երկրի շուրջ և ինչ է հիմա կատարվում, բոլորը դրաշալի գիտեք։ Բոլորը գիտեք նաև, որ իրենց կուսակիցը աչքի է ընկել միայն կոռուպցիոն սկանդալներով, կրակոցներով, չգիտեմ էլ ինչերով։ Էս անմխիթար, այս անհույս իրավիճակը, որ ստեղծված է քաղաքի ենթակառուցվածքների մասով, մենք չի որ պետք է ձեզ պատմենք։ Ուղղակի մենք ուզում ենք դուք իմանաք, որ մենք այդ ամեն ինչը ուսումնասիրել ենք։ Տրանսպորտ, շքամուտքերի վերանորոգում, կտուրներ, մանկապարտեզներ է դարձրել վճարովի, և այդպես շարունակ ու դրան զուգահեռ մենակ սուտ են տարածել, կեղծիք, և տևական ժամանակ է արդեն հարձակվում է Մայր Աթոռի վրա, գրում են հովանավաքում, կեղծ պատարագներ են անում, մարդկանց հրամցնում են այլ զուգահեռ իրականություն, բայց մենք բոլորը շատ լավ գիտենք ինչ է կատարվում, թե երկրում, թե երկրի շուրջ։ Այս իշխանությունները բերել են ավեր, կոտորած, պատերազմ, կորուստներ, ցավ ու կսկիծ, իսկ պետական առումով թշնամիների առաջ նվաստացում և ստորացում։ Այդ ամենի վերջ տալու համար մենք ձեզ առաջարկում ենք հրաշալի հնարավորություն։ Անպայման գնացեք ընտրատեղամաս, ձեր ձայնը տվեք թիվ 4-ին, 4 քվեաթերթիկը, ներկայացնում է Մայր Հայաստանը։ Մայր Հայաստան! Համար 4! Համար 4! Մայր Հայաստան! Միացեք! Որ փոխենք! Միացեք! Որ փոխենք! Միացեք! Որ փոխենք! Այժմ խոսքը փոխանցում ենք մեր ցուցակը գլխավորող Գրիշա Հարությունյանին։ Զվարթնոց թաղամասի սիրելի բնակիչներ, իմ գործընկերները ամեն ինչ այնպես պարզ ներկայացրեցին, որ ինձ մնում է միայն կոչ անել, որ անպայման մասնակցեք ընտրություններին, մեր քվեաթերթիկն է համար 4-ը, և օգտվելով առիթից ես մեր ծրագրերից մի երկուս ուզում եմ նշել, մենք ամբողջ Վաղարշապատ խոշորացած համայնքի բնակիչներին խոսք ենք տալի, որ մանկապարտեզները լինելու են անվճար, և Զվարթնոցում, այսպես ասած, սատանի անիվ կառուցել այդ բակը վերանորոգելու ենք, դառնալու է շատ սիրուն, շատ ժամանակակից ժամանցի այգի։ Ուստի այդ ամեն ինչը ունենալու համար ձեզ բոլորիդ կոչ ենք անում միանալ մեզ, ընտրել համար 4-ին, միացիր! Որ փոխենք! Միացիր! Որ փոխենք! Ողջույն, սիրելի հայրենակիցներ։ Ձեզ ենք ներկայացրել բազմաթիվ ծրագրերով։ Ես ուզում եմ կոչ անել հայ մայրերին, հայ կանանց, հայ աղջիկներին, սիրելի և հարգելի մայրեր, սիրելի քույրեր, սիրելի կանայք, կոչ եմ անում ձեզ, որպեսզի բոլորս միասին դառնանք մի բուռ և կատարենք մեր ընտրությունը, մեր ապագան, մեր ճիշտ ընտրությունը, գնանք տեղամաս, մեր ձայնը բարձրացնենք որպես կին, որպես հայուհի և վաղվա ապագա սերունդի մայրեր։ Հարգելի բնակիչներ, բազմաթիվ խնդիրներ ունի մեր թաղամասը, ինչպես տեսնում ենք բակերում, այգիներում, ունենք տրանսպորտի խնդիր, Զվարթնոցի բնակիչը տեղափոխություն կատարելիս Երևան Էջմիածին, տեսել եք, ինքներդ զգացել եք, թե ինչպես է տեղափոխվում, մի կերպ խցկված կամ կանգնած, շատ վատ վիճակում, չունենք քաղաքային տրանսպորտ, որ կապում է Էջմիածնի համայնքին, ունենք բազմաթիվ խնդիրներ, մենք այդ ամենը ներառելով ծրագիր ենք կազմել և ձեզ ենք ներկայացրել մեր ծրագրով։ Ծանոթացեք մեր ծրագրերին, իսկ աջակցեք մեզ, որպեսզի մենք ապացուցենք ձեզ մեր գործով։ Մենք չենք եկել այստեղ խորհուրդներ տալու, մենք չենք եկել այստեղ ձեզ ասելու, թե ինչ անեք, դուք եք ձեր քվեի իրավունքը, տերը։ Դուրս եկեք տներից, գնացեք նոյեմբերի 16-ին տեղամաս և բարձրացրեք ձեր իրավունքը, ձեր ձայնը, որպեսզի փոխենք մեր հայրենիքը։ Մայր Հայաստան! Համար 4! Ողջույն, սիրելի վաղարշապատցիներ, ողջույն, Զվարթնոց թաղամասի բնակիչներ, ես ողջունում եմ Մայր Հայաստան կուսակցությունը։ Մայր Հայաստանը եկել է ձեր բակ պարզ ճակատով, դեռ մեկ ամիս առաջ, երբ Մայր Հայաստան կուսակցության մեր ընկերներով տուն առ տուն պտտվել ենք, ձեր խնդիրների հետ ծանոթացել ենք, ձեր հոգսերի հետ ծանոթացել ենք և ձեր առաջարկները ներառել ենք մեր ծրագրի մեջ։ Առաջարկները ներառել ենք և այդ առաջարկները իրականություն է դառնալու, երբ որ ձեր վստահության քվեն մենք ստանալու ենք։ Առաջիկա օրվանից մենք բանկերի հետ կապված խնդիրները, Ինչպես նշեցին իմ ընկերները, մանկապարտեզի հետ կապված խնդիրները, որ սրանք թանկացրել են։ Մանկապարտեզները լինել են անվճար, որը որ ձեր իսկ ընտանեկան բյուջեի վրա երևալու է։ Սիրելի վաղարշապատցիներ, կոչ ենք անում ձեր ձայնը տալ Մայր Հայաստանին։ Մենք քվեաթերթիկով չորրորդ համարն ենք։ Մենք մեր փորձով, մեր գործով ապացուցել ենք Երևանում, թե ինչպես ենք աշխատում, քաղաքացու կողքին ինչպես ենք լինում։ Մենք 24/7 ռեժիմով քաղաքացու բարձրացնում ենք քաղաքացու խնդիրները, գնում ենք նրա հետևից, լուծումներ առաջարկում։ Եվ թիվ մեկ ամբիոնից բարձրաձայնելով այդ խնդիրները լուծումներ են ստանում։ Խոստանում ենք ձեր քվեն ստանալուց անմիջապես հետո ձեր բարձրաձայնած խնդիրները, երբ որ մենք պտտվել ենք տուն առ տուն, իրագործել ենք միասին։ Միացեք, որ փոխենք։ Միացեք, որ փոխենք։ Քվեաթերթիկ համար 4, համար 4, Մայր Հայաստան։ Միացեք, որ փոխենք։ Շնորհակալ եմ։ Զվարթնոցի հարգելի բնակիչներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստանը։ Մենք թիվ 4 քվեաթերթիկն ենք։ Վաղարշապատում կայանալիք ընտրությունները ունենալու են վճռորոշ նշանակություն։ Ամբողջ հայ ազգը, ամբողջ պետությունը հետևելու է Վաղարշապատի ընտրությանը, որովհետև Վաղարշապատում է Մայր Աթոռը, Վաղարշապատում է քաղաքական գործընթացի կիզակետը։ Վաղարշապատն այսօր Հայաստանի քաղաքական մայրաքաղաքն է դարձել, որովհետև այս ընտրությունը ունենալու է նաև համապետական նշանակություն։ Մենք ձեզ կոչ ենք անում քվեի ուժով վերջ դնել քաղաքացիական պայմանագիր կոչված խմբակին և դրան կցված թուրքական հինգերորդ շարասյանը և սկիզբ դնել համայնքի զարգացմանը, իրական խաղաղությանը, իրական անվտանգությանը։ Նիկոլ Փաշինյանը ուզում է դավանափոխանել հայերին և սկսել է հակաքրիստոնեական, հակաեկեղեցական շարժում, որը նաև մեր պետականության դեմ է։ Համայնքում և ամբողջ Հայաստանում դրական փոփոխություններ ստանալու համար անհրաժեշտ է մասնակցել ընտրությանը և ձեր քվեն տալ Մայր Հայաստանին, թիվ 4-ին։ Մայր Հայաստան! Համար 4! Համար 4! Մայր Հայաստան! Միացիր! Որ փոխենք! Միացիր! Որ փոխենք! Ժողովուրդ ջան, եկեք շնորհակալություն հայտնենք մեզ հետևողներին և ողջունենք նրանց։ Հայրիկ ջան, ողջունում ենք ձեզ։ Անպայման մասնակցեք ընտրությանը։ Հարգելի քաղաքացիներ, դուք էլ անպայման մասնակցեք, բոլորդ մասնակցեք ընտրությանը։ Ձեր քվեն շատ կարևոր է, որպեսզի ընտրակեղծիքների դեմն առնենք, մենք պետք է շատ բարձր մասնակցություն ցուցաբերենք ընտրությունների, որպեսզի համայնքը զարգանա, որպեսզի երեխեքը խաղալու տեղ ունենան, որպեսզի մեր երկրում իրական խաղաղություն լինի, որպեսզի թուրքի առած կզակ չլինենք, որպեսզի Ադրբեջանը իր պահանջները մեզ չթելադրի և որպեսզի մեր երեխեքը անվտանգ ծառայեն, մեր սահմանները լինեն անվտանգ։ Դրա համար անհրաժեշտ է մասնակցել ընտրությանը և ձայնը տալ Մայր Հայաստանին։ Մայր Հայաստան! Համար 4! Համար 4! Մայր Հայաստան! Ողջունում ենք ձեզ։ Ողջունում ենք։ Անպայման մասնակցեք ընտրությանը։ Անպայման։ Եվ ձեր քվեով ձևավորեք ազգային իշխանություն և Վաղարշապատ համայնքում և ամբողջ Հայաստանում արդեն հետագայում։ Վաղարշապատի ընտրությունը կարևոր համապետական նշանակություն է ունենալու։ Մասնակցեք և ձևավորեք ձեր քվեով այնպիսի իշխանություն, որը ձեր հոգսերով է ապրելու և երկրի հոգսերով է ապրելու։ Մայր Հայաստան! Համար 4! Համար 4! Մայր Հայաստան! Միացիր! Որ փոխենք! Միացիր! Որ փոխենք! Հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք Զվարթնոցում հանդիպել բնակիչների հետ և ներկայացնել մեր ծրագրերը։ ամենօրյա ռեժիմով է քարոզարշավը։ Սա մենք համարում ենք քաղաքական ընտրություն, այդպես էլ կա, չի կարող լինել ընտրություն բառը եւ լինել ապաքաղաքական։ Սա շատ կարեւոր քաղաքական նշանակություն է ունենալու եւ այս առումով մենք պատահական չի, որ ամբողջ քաղաքական թիմով ներգրավված ենք այս ընտրությունների մեջ, որովհետեւ Վաղարշապատում նաեւ հանրապետական խնդիրներ են լուծվելու, ես կասեի նույնիսկ գաղափարաբանական խնդիրներ են լուծվելու։ Այնպես որ սիրելի վաղարշապատցիներ, Զվարթնոցի հարգելի բնակիչներ, ուշադիր եղեք, ընթացեք մեր ծրագրերը, ձեր քվեով ձևավորեք նոր իշխանություն, ՔՊ-ից, այս թալանչի կոռուպցիոներներից զերծ իշխանություն։ Ողջունում ենք ձեզ, ժողովուրդ։ Ապրելության ու տխրության, եկել է ժամը քո խաչի շուրջ մի Զվարթնոցի հարգելի բնակիչներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստանը, մենք թիվ 4 քվեաթերթիկն ենք, ժողովուրդ ջան, եկեք ծափահարենք մեզ հետևողներին, ողջունում ենք ձեզ, ողջունում ենք ձեզ, անպայման մասնակցեք ընտրությանը, մայրիկներին, տան կանանց, տան տիկնոջը, որ հիմա հետևում է, մենք ձեզ ասենք, որ սրանք մանկապարտեզները վճարովի են դարձրել, մենք անվճար ենք դարձնելու, վերանայելու ենք այս սրանց այդ թալանչիական որոշումը։ Այնպես որ ուշադիր եղեք, հետևեք մեր ծրագրերին, հետևեք մեր եթերներին, համացանցով կամ այլ տարբերակով, ծանոթացեք բոլորի ծրագրերին եւ կատարեք ճիշտ ընտրություն։ Իսկ ճիշտ ընտրությունը առաջին հերթին դա քաղաքացիական պայմանագիր կոչված խունտային մերժելն է։ Այդ թրքահաճո Ադրբեջանի առաջ կռացած Նիկոլ Փաշինյանի խմբակին մերժելն է։ Դե որ Նիկոլ Փաշինյանը ասում ենք Արուսը հետն է, Արուսը վատ իմաստով, որովհետև Արուսը մեր սիրելի հերոսներից է ֆիլմի, իսկ այստեղ ունենք վատ հերոս, Արուսը, որը ուրացել է իր եղբոր հիշատակը։ Այդ երկուսին միասին այդ ուրացողների դաշինքին պետք է մերժել եւ քվեն տալ թիվ 4-ին, Մայր Հայաստանին։ Համար 4 Մայր Հայաստան։ Շնորհակալություն, ողջունում ենք ձեզ։ Այս պահին մենք, ինչպես ասած, Զվարթնոց հատվածում սգո սրահ կա, այդ սգո սրահի կողքով ենք անցնում, դրա համար կդադարեցնենք եւ երաժշտությունը եւ մեր բարձրախոսով շփվելը քաղաքացիների հետ։ Այս հատվածից կանցնենք, հետո նորից կշփվենք քաղաքացիների հետ այս տեխնիկայի օգնությամբ։ Շատ արդյունավետ եմ համարում, ողջունում ենք ձեզ։ Շատ արդյունավետ եմ համարում այս շփման ձևը, որովհետև մեծ թվով մարդիկ կան, ովքեր չեն իջնում բակ եւ կարող է հարմար չի իրանց այդ պահին իջնելը, բայց իրենք պատուհաններից եւ պատշգամբներից հետևում են, իրենց արձագանքներից զգում ենք էներգետիկան, մարդիկ կան կարող են տանը նստած էլ լսել կամ համացանցով հետևել, այսինքն պարտադիր չի, որ այսպես հազարավոր մարդկանց հավաքել, մենք այդ փորձը ունենք, որ մարդկանց հետ ուղիղ շփումների միջոցով կարողացել ենք տեղ հասցնել մեր ծրագրերը, մեր գաղափարները, մեր մոտեցումները եւ այդ ձևը հիմա էլ ենք կիրառում, բացի այն, որ մեր նոր տեխնոլոգիաներն ենք օգտագործում, համացանցային, սոցցանցային, նաեւ ուղիղ շփումները կարծում եմ շատ ճիշտ ձև է, որովհետեւ մարդիկ կարող են գալ, բողոքել, օրինակ քննադատել կամ քաջալերող խոսքեր ասել, դու արդեն մարդկանց հետ շփվելուց զգում ես, թե ինչպիսի տրամադրություններ կան, ինչպիսի մոտեցումներ կան եւ այդ ամեն ինչը նաեւ մեզ հուշում է, թե ինչպես պետք է շարունակել աշխատանքը, ինչպես պետք է շարունակել քարոզչությունը։ Մայր Հայաստան հիմա մենք արդեն այն հատվածը, որը նախատեսել ենք, կարելի ասել գրեթե ամբողջությամբ սանրել ենք եւ հիմա Հիմա կմոտենանք արդեն եզրափակիչ հատվածը։ Էջմիածի իմ Մայր Հայաստան։ Վաղաշապատ, ոստան ես դու մեր տխրության, դարձիր կոչնակ նոր պայքարի ողջ հայության։ Քո զորավոր արջապազի, խաչը երկրին պարզի, Վաղաշապատ սիրի, Էջմիածին, իմ Մայր Հայաստան։ Կանցնեն օրեր ատելության ու տխրության, եկել է ժամը քո խաչի շուրջ միության։ Սև կորազի կամ քո համար, Վաղաշապատ, սև Վաղաշապատ սիրի, Էջմիածի, իմ Մայր Հայաստան։ Վաղաշապատ սուրբի, Էջմիածին, իմ Մայր Հայաստան։ Սերին Վաղաշապատ սուրբի, Էջմիածին, իմ Մայր Հայաստան։ Զվարթնոցի հարգելի բնակիչներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստանը, մի հատ ողջունենք ծափահարություններով։ Մի հատ մոտեցեք մեր ծրագիրները ներկայացրեք, ապրեք, ժողովուրդ ջան։ Համար 4! Մայր Հայաստան! Համար 4! Մայր Հայաստան! Միացիր! Որ փոխենք։ Միացիր! Որ փոխենք։ Միացիր! Զվարթնոցի հարգելի բնակիչներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստանը։ Մենք թիվ 4 քվեաթերթիկն ենք։ Այս ընտրությունները կարևոր համապետական նշանակություն են ունենալու։ Մենք պետք է միասնաբար մերժենք քաղաքացիական պայմանագիր կոչված խմբակին և սկիզբ դնենք դրական փոփոխությունների համար։ Ամբողջ Հայաստանը ձեզ է հետևելու, սիրելի վաղաշապատցիներ, հարգելի զվարթնոցցիներ, ձեր ընտրությամբ, ձեր քվեարկությամբ դուք կարող եք սկիզբ դնել դրական փոփոխությունների և ձեր համայնքում, և ձեր թաղամասում, և ամբողջ Հայաստանում։ Սա շատ կարևոր ընտրություն է, որի համար մենք պատրաստ ենք ներդնել մեր բոլոր ջանքերը, ակնկալելով ձեր աջակցությունը Մայր Հայաստանին, թիվ 4-ին։ Նոյեմբերի 16-ին անպայման մասնակցեք ընտրությանը և ձեր քվեարկությամբ վերջ դրեք այս խայտառակ, կոռումպացված և թալանչի իշխանությանը։ Սրանք այնքան թալանչիներ են, որ իրենք իրենց արդեն չկարողացան կոծկել, ստիպված փոփոխության գնացին, բայց հիմա մեկ այլ խաբեություն են անում, ցույց են տալիս, թե իբր ՔՊ-ի հետ կապ չունեցող թեկնածու են առաջադրել։ Իրենք իրենցից են ամաչում, գիտեն, որ քվե չունեն, դրա համար էլ թաքնված են։ Նիկոլ Փաշինյանը վախենում է գա ընտրարշավին մասնակցի։ Եթե ունի այդքան երես, թող գա մասնակցի։ Հարգելի քաղաքացիներ, ողջունում ենք ձեզ, անպայման մասնակցեք ընտրությանը։ Համար 4 Մայր Հայաստան։ Այս պահին մենք արդեն Համար 4 շրջայցի պահը ավարտում ենք եւ վաղը, ի դեպ, Զվարթնոցի բնակիչներին ասենք, որ վաղը մյուս հատվածում ենք լինելու Զվարթնոցում եւ իրականացնելու ենք քարոզչություն, ներկայացնելու ենք մեր մոտեցումները, մեր ծրագրերը։ Այս պահին մենք գոնե ավարտում ենք եւ մեր գրասենյակի մոտ ենք հիմա արդեն Զվարթնոցի եւ ավարտին մեր, այսպես ասած, ավանդական դարձած 1, 2, 3 Ուրա! Ուրա!